Օգոստոսի 14-ին լրանում է Հայաստանի Հանրապետական Կուսակցության հիմնադրման 20-ամյակը։ Նվիրված ՀՀԿ հիմնադրման 20-ամյակին այսօր Կոմիտասի անվան Պանթեոնի տարածքում գտնվող հրաձգարանում տեղի ունեցավ ՀՀԿ երիտասարդական կազմակերպության կողմից կազմակերպված հրաձգության ներկուսակցական մրցաշարը։ Մրցաշարի մեկնարկից առաջ մասնակիցները հարգանքի դուրք մատուցելով ծաղկեփսակներ դրեցին Անդրանիկ Մարգարյանի շիրիմին։ Մրցաշարն իրականացվում էր Երևանի և մարզերի երիտասարդական կազմակերպությունների հավաքական 14 թիմերի միջև։ Յուրաքանչյուր թիմում 3 մասնակից։ Մրցաշարն անցկացվում է TOS 8 հրացանով, իսկ հաղթողները որոշվում էին 1 րոպեում 5 փամփշտի օգտագործմամբ խփված թիրախների քանակով։ Ինչպես նշեց ՀՀԿ խորհրդի անդամ Կարեն Ավակյանը, միջոցառումը նպատակ ունի բարձրացնելու ՀՀԿ երիտասարդ անդամների ընդհանուր մարզառազմական մակարդակը և բարձր պահելու հայրենասիրական ոգին։ Հայաստանի իր տարածքներից փորձեց մասնակիցը դարձնել նմանատիպ միջոցառմանը և հիմնական գաղափարը հետևյալն է այդ ռազմահայրենասիրական դաստիարակության մեջ մտնող ծրագրերի հիմնական մասն է կազմում և ինչու չէ այսօրվա երիտասարդը պետք է այո կրակել իմանա և լավ կրակել իմանա և ինչու չէ եթե դրանք անպայման հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության ներկայացուցիչներն են։ Մտահղացումը 1 ամիս առաջ ծագեց կրթության նախարարության հրաձգության հանրապետական կենտրոնի հետ աշխատանքների ընթացքում միջոցառման անմիջական ղեկավարումը անցկացումը հենց նրանց օգնությամբ է կատարվում։ Իսկ վերջում մրցաշարի հաղթողներին և մրցանակակիրներին շնորհվեցին համապատասխան կարգի գավաթներ, պատվոգրեր և նվերներ։ Անի Մարկոսյան, Ավետիստավյան, Սլաքեմ։